Խնդրում եմ, ուղղակի վստահի ինձ։ Ես քեզ արդեն ասել եմ։ Դավիթ ու իր ընտանիքը իմ անցյալում են։ Լիլիթ, ես չէի ուզում, որ ամեն բան այսպես ստացվեր։ Դու իսկապես կորցնելու ոչինչ չունես։ Չէ։ Սոնա, մոտավորապես 6-7 տարեկան, մանրամասները պետք ասեմ, դպրոց, հասցե, թե դու իսկապես կորցնելու ոչինչ չունես։ Երևի ես եմ մեղավոր։ Իմ աղբոր մահը իմ խղճին է ծանրացել։ Այսինքն։ Եվ այն չէ իր ասում Ֆրիդայի մասին։ Մի ժամանակ Ֆրիդան մեր տուն էր գալիս։ Չի համար էր գալիս ձեր տուն, առիթը որն էր, ու մինչև հարցիս չպատասխանես չես գնալու էստեղից։